Կանանց նկատմամբ բռնությունները չեն դադարի մինչև դրանց չտրվի օրենսդրական լուծում։ Ամփոփելով տարին կանանց իրավունքների պաշտպանները ցավով են նշում կանանց իրավունքների պաշտպանության և ընտանեկան բռնության կանխարգելման մասին օրենքի նախագիծը այս տարի էլ մնաց թղթի վրա։ Տարածաշրջանը միակ երկիրն է, որը այս օրենքը չի ընդունել։ Այս պահին օրենքը կայքից հանված է լրամշակման և տարբեր տիպի այլ քննարկումների, ներքին քննարկումների և համաձայնությունների պատրվակով։ Այս տարի Հայաստանում արձանագրվել է կնասպանության 10 դեպք, կանանց իրավունքների պաշտպանության կենտրոնները ստացել են 5000-ից ավելի զանգ։ Բազմաթիվ կանայք Հայաստանում դառնում են բռնության զոհ, քանի որ իրավապահ մարմինները բավարարելի ազորություններ չունեն ընտանիքի տուժած անդամին օգնություն ցույց տալու համար։ Կարող են բերել բազմաթիվ դեպքեր, երբ նախկին ամուսինները շարունակում են հետապնդել, շարունակում են սպառնալ կանանց, որ կգան կսպանեն։ Ես ինքս առնչվել եմ այդ խնդրին, երբ գնում ենք ոստիկանություն և ահազանգը, հա, գրում է կինը, հայտնում է դա, մինչդեռ խնդրին որպես այդպիսին լուծում չի լինում։ Բացի օրենքի ընդունումից Հայաստանում խնդիր է նաև խտրական վերաբերմունքը ընտանեկան բռնության դեպքերին։ Մենթալիտետի փոփոխության համար իհարկե ժամանակ է պետք, բայց սկսել երբեք էլ ուշ չէ։ Սա միայն առույցների պահանջ չի, հա, ստեղ կանգնած են մարդիկ, իզուր չի, որ մենք միշտ հնչեցնում ենք մեր թվերը։ Այսինքն այս ամեն ինչի հետևում կանգնած են իրական մարդկային ճակատագրեր, հա, այս կանանցից յուրաքանչյուր իսկապես տառապում է այն պատճառով, որ ոչ մեկ չի կարողանում միջամտել և օգնություն ցուցաբերել իրեն։ Յուրաքանչյուր խտրականություն պարունակող բռնության կոչ պարունակող բռնարարին արդարացնող կնոջ սպանությունը արդարացնող նյութ հոդված կարծիք ինքը հետագա բռնության հիմք է հանդիսանում։ Այս օրենքի ընդունումը մեր երկրում, սակայն միանշանակ չեն ընդունում։ Շատերը կարծում են, որ հայ կնոջը հարիշ չէ իր ընտանիքում տեղ ունեցածը բարձրաձայնելը։ Այս հարցը ինձ համար հավասարազոր է հարցին, արդյոք Հայաստանի քաղաքացուն կամ Հայաստանում ապրող կնոջը պետք է իրավունք։ Վերջին 5 տարիներին Հայաստանում բռնության արդյունքում 30 կին է սպանվել, կնասպանություն իրականացրածներից միայն 4-ն են դատապարտված։